Արարատի ֆուտբոլիստներն են սկսել ու հանդիպումը, խաղը արդեն մեկնարկեց եւ հիմա շատ արագ։ Ձեզ ներկայացնեմ մրցող թիմերի կազմերը, սկսում եմ դաշտի տերերից։ Արարատ դարպասում համար 45 Վսևոլոդ Երմակով, համար 5 Հրայր Մկոյանն է կատարում է թիմի ավագի պարտականությունները, համար 7 Իսա Ալիու, համար 8 Ժիրայր Մարկարյան, համար 10 Սերժ Դեբլե, համար 11 Դավիթ Մանոյան։ Գրում են նախ Արարատի ֆուտբոլիստները, Դեբլեն է հիմա գնդակով, փոխանցում է կատարում կենտրոն եւ առաջին քիչ թե շատ վտանգավոր պահը կազմակերպեցին Արարատի ֆուտբոլիստները։ Համար ձախ եզրը հավանաբար ավելի շատ են օգտագործելու նորավանքի խաղացողները, նորավանքը սիրում է անընդհատ գրոհներին մասնակից դարձնել Էբերտ Կարդոսոին։ Գրում են հիմա Արարատի ֆուտբոլիստները, փոխանցում են կատարել Աչիեզեր, Արաքելյան կապս է տալիս, մտավ Տուգանային հրապարակ, հարված եւ գոլ։ Երրորդ րոպեին ալիք Արաքելյանը թվում էր, թե արդեն կորցրել է հարվածելու հնարավորությունը, քանի որ ձախ ոտքով այդքան էլ արդեն հարմար չէր հարվածելու համար, բայց ի վերջո գտավ տարբերակը, գտավ այն միջանցքը եւ արդարության համար պետք է նշեմ, որ այսպիսի դիրքից դարպասապահ ավելի հաջող պետք է աշխատեր, ավելի զգոն պետք է գործեր եւ տեսեք, հենց դարպասապահի անկյունն է անցնում գնդակը եւ սա իհարկե դարպասապահի կոպիտ սխալն է։ Եվս մեկ անգամ Ալի Կարաքելյանը նախ Էբերտ Կարդոսոին ձեռնունայն թողեց, տեղափոխվում է կենտրոն եւ այն պահին, երբ թվաց եւ հարցակողը գրավեց Փյունիկի դարպասը, հետևում է արվածը, վտանգավոր էր եւ տեսնում եք դիմար դարպասից հետո ռիսկի չգնաց Քոչարյանը, Դեվիդ, հետևում է գնդակի կորուստը, Դեբլե, 3-3-ի կարող է ստացվել ձախից, Մալաքյան ստացավ արված եւ Չուբրակովը փրկում է, նորից արված, փրկում է կենտրոնական պաշտպանը, այս Կարդոսո փոխանցում է կատարում, վտանգավոր է արված եւ գնդակը ցանցում չէ, շեղ ընդացավ, ուղղակի պետք է դուրս բերել, ինչը անում են Արարատի ֆուտբոլիստները, նորից Կարդոսո եւ եզրից։ Ֆուտբոլիստներ, վերադառնում ենք եւ շարունակում ենք հետեւել Վիբետ Հայաստանի Պրեմիեր Լիգայի 5-րդ տուրի Արարատ Նորավանք հանդիպան երկրորդ խաղակեսի ընթացքին, առաջին խաղակեսից հետո հաշիվը 2-0 է հոգու Արարատի ֆուտբոլիստերին եւ արարացիները երկրորդ կեսում ուղակի կարող են պահպանել այս առավելությունը եւ հաստակել հերթական 3-1 եւ համար 99 Ռոբերտ Դարփինյան։ Հիմա նորավանքը ստանդարտ դիրքի հնարավորություն է ստացել, խանցում է Տուգանային հրապարակ, հեռացնում են գնդակը եւ վերջնականապես ուղակի մաքրում է պաշտպանությունը Ռոբերտ Դարփինյանը, գնդակը ուղակի մեծ ուժերով փորձի գրոհել, եթե տեմպը մեծացնի գուցե արջիվի գծում ավելի շատ հնարավորություն է ստանա եւ գոլ։ Շատ իներտ խաղացին եւ գնդակը հայտնվում է դարպասում, Էբերտ Կարդոսոն է դառնում գոլի հեղինակ։ Միթե ոչ ոք չդիպավ գնդակին, դատելով թե ինչպես է տոնում հաջողությունը Էբերտ Կարդոսոն, կարծես թե հենց նրա հարվածից հետո ուղիղ հարվածով նա դարձավ գոլի հեղինակ։ Հիմա տեսնենք, պտտեցնում է գնդակը դեպի Տուգանային հրապարակ եւ այո, այո, խանցում է Մալաքյանի, վերադարձանք, վտանգավոր է, հարված Սիլուե, Մկրչյան խանցում է Տուգանային հրապարակ, հարված ներկայացավ ու նորից թվում էր, թե իներտ է, վտանգավոր չէ, բայց ունեմ հիմնավոր կասկածներ, որ կարող էին խաղից դուրս վիճակ արձանագրել, Յակուբա Սիլուեն վաղ էր պոկվել առաջ։ Գերում են Աչեզրով, նորավանքի խաղացողները, փոխանցում, հեռացնում է գնդակը Մկոյանը, կշարունակեն իրենց առաջ խաղացումը, Կարդոսո հերվից գտավ նորից Տուգանային հրապարակ, կենտրոն Դեբլեի հետ, Դիմիտրե Պոբուլիչը կենտրոնում ազատ է, ձախ են ուղարկում, վտանգավոր է, հարված, գոլ, Սերժ Դեբլե, դուբլե ձևակերպում 5-րդ գոլը Արարատի հարձակվողի համար եւ առաջնության լավագույն ռմբարկների ցանկում Դեբլեն հավասարվում է Անդրե Մենսալաուի, Իգոր Ստանոևիչը հրաշալի անցում է ձեռնարկում, Մկրչյանը չմիջամտեց, հետո արդեն ուշանում է, կամ իրան ինչպես կիրացնեն ստանդարտը,
Edgar Malakyan-ն է գնդակի մոտ, նաև Դեբլեն։ Մալակյան հարված շեղ է ընդանում գնդակը ական ժամանակի։ Տեսնենք թե որքան կավելացնի մրցավարը, բայց մինչ այդ պետք է նախ պաշտպանվել Արարատի ֆուտբոլիստերին։ Մկրտչյան հարված, գոլ! 3-2! Ոչ շատ ուժեղ, բայց կազմակերպված գրագետ հարված է կատարում Մկրտչյանը, եւ Արմանը մրցավարի կողմից ավելացրած ժամանակի համար էլ է ինտրիգ ստեղծում։ Դաթար ցածրից եւ դիպուկ հարված 4 րոպե։ Մեկ դիպուկ հարված եւ Արարատը կարող է չհաղթել այս խաղում։ Այսպես գոլ առած պայքարի հետևեցին, ցախ են ուղարկում գնդակը Արարատի ֆուտբոլիստները, մենք այդ ընթացքում դիտում ենք գոլի դերվան։ Նորավանքի համար այս խաղում ոչ ոքի կորզելու համար Օխանցում Տուգան հրապարակի մատույցներ հերացնում են գնդակ Արարատի ֆուտբոլիստները։ Եվ վերջ ավարտված է հանդիպումը 3-2 դժվարին պայքարում Արարատը հաղթում է։ Վաստակում է 12 միավոր եւ միավորներով հավասարվում է Արարատ Արմենիային։